Հարգելի դատարան ապրիլի 17-ին ներկայացվել էր իմ կողմից գրավի միջնորդություն։ Ըստ այդ ժամանակահատվածում արդեն դուք վերադարձել եք աշխատանքի, դեռևս նորից արձակուրդ չէիք մեկնել, եւ ես այդ իսկ պատճառով էր, որ նաեւ այդ օրը ներկայացրեցի այն ակնկալիքով, որ այն անհապաղ քննության առարկա կդառնա։ Բայց ինչ է։ Նախ հարգելի դատարան, ես ուզում եմ ընդգծել մեկ հանգամանք, որ 2020 թվականի ապրիլի 17-ի դրությամբ, երբ ներկայացվել էր իմ կողմից խափանման միջոց կալանավորումը գրավող փոխարինելու վերաբերյալ, Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել էր 1201 դեպք կորոնավիրուսային վարակի եւ ցավալիորեն 19 մահվան դեպք։ Այսօր հարգելի դատարան մայիսի 8-ն է եւ ցուցանիշը հետեւյալն է։ Միայն այսօրվա ընթացքում արձանագրվել է 145 նոր դեպք, իսկ ընդհանուր թիվը 3029։ Իսկ մահվան դեպքերը հարգելի դատարան 43։ Սա հարգելի դատարան այն տրամաբանության ներքո եմ ուզում ընդգծել, թե ինչ իրավիճակ է տիրում Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային վարակի հետ կապված։ Ես հենց վերջերս նաև արդարադատության նախարարությունից ստացել էի պատասխան գրություն, ցանկությունս այն էր պարզելու, թե քանի անձ է գտնվում քրեակատարողական հիմնարկներում կալանավորվածի կարգավիճակում, որոնց տարիքը փաստացի բարձր է 65-ից։ Արզած խոսքը գնում է 8 անձի մասին։ Իսկ համակցված հիվանդություն ունեցող նման անձին 3 հարգելի դատարան։ Նաև ինչն էր հետաքրքիր, պատասխան դրությամբ արդարադատության նախարարությունը տեղեկացրեց, որ ապրիլի 28-ի դրությամբ արդեն 5 կանոնավորված անձից վերցրել են կորոնավիրուսային վարակի թեստ։ Իսկ թեստը վերցնում են հարգելի դատարան, ըստ արդեն բոլորս հետևում ենք այդ կանոնների մասնագետ են դարձել ախտանշանների առկայության դեպքում։ Հարգելի դատարան, ես ցանկանում եմ գրավի միջնորդությունը ներկայացնելուց անդրադարձ կատարենք 2019 թվականի սեպտեմբերի եւ նոյեմբերի խափանման միջոցի վերաբերյալ քննարկված հարցերին հենց ձեր իսկ նախագահությամբ։ Հարգելի դատարան, սեպտեմբերին գրավը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդությունը մերժվել էր, բոլորս դա հիշում ենք, ի թիվս այլի հաշվի առնելով խոչընդոտելու ռիսկը գրավով զսպելու օրենսդրական, կառուցակարգային, եթե նեղ ենք մեկնաբանում դրանց առկայություն։ Նաև Դավիթ Վարդանյանի նախադեպը վճռապետ դատարանի հանրահայտ, որով գրավ վերաբերում էր բացառապես թաքնվելու ռիսկին։ Դատարանը իրավացիորեն արձանագրել էր, որ թաքնվելու ռիսկի մասին խոսք անգամ գնալ չի կարող։ Բայց խոչընդոտելու ռիսկը արձանագրել էր նվազած պայմաններում եւ հաշվի առնելով Դավիթ Վարդանյանի նախադեպը ամեն դեպքում գրավի միջնորդությունը մերժել։ Իհարկե, կարծում եմ նորություն չէ մասի, որ հենց դուք հարգելի դատարան իրավացիորեն նախկինում Կավալերոն ընդդեմ Միացյալ Թագավորության նախադեպով առաջնորդվում եք եւ գրավը խոչընդոտելու ռիսկը զսպելով կիրառում եք։ Բայց ինչ է։ Այնուհետև 2019 թվականի հոկտեմբերին ընդունվեց Սահմանադրական դատարանի 1480 որոշումը, որի հիման վրա մենք ներկայացրեցինք նորից միջնորդություն գրավի վերաբերյալ, տրամաբանությունն ինչն էր, չգիտեմ ինչու մեր դատախազության գործընկերները մշտապես այդպես էին ներկայացնում, բայց մեր միտքը շատ հստակ էր։ Եթե կա նպատակ պայմաններում խոչընդոտելու ռիսկ, իսկ Սահմանադրական դատարանը արձանագրեց, որ խոչընդոտելու ռիսկը, ինչպես աշխարհի բոլոր երկրներում է, կարող է զսպվել գրավով։ Հիմա մենք դրա համար միջնորդություն ենք ներկայացրել։ Մենք ոչ թե ասում ենք, որ բոլոր դեպքերում, եթե կա խոչընդոտելու ռիսկ, գրավը պետք է բավարարվի։ Ոչ։ Գրավը բավարարվում է դեպքերում, խոչընդոտելու ռիսկը նվազում է։ Կամ գրավը իզոլյալ լինում, ապահովել պատշաճ։ Հիմա ինչ եղավ հարգելի դատարան, նոյեմբերին դուք կրկին մերժեցիք այդ միջնորդությունը, բայց նորից դրել էիք որոշակի իրավական տրամաբանություն, որը ես օրինակ չէի կիսում, բայց ինչ է։ Տրամաբանությունը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը չի նախատեսում կառուցակարգ գրավի գումարը պետական եկամուտ դարձնելու համար։ Այդ նիստին իհարկե դուք չէիք մասնակցում, բայց վերաքննիչ քրեական դատարանը Լուսինե Աբգարյանի նախագահությամբ մեր եւ դատախազության ամբողջ կարելի ասել առարկություն բանավեճը կառուցված էր այդ ակցի վերաբերյալ։ Թե արդյոք օրինակ դատարանը կարող է հղում տալ 1480 որոշմանը Սահմանադրական դատարանի եւ պետական եկամուտ դարձնել գրավի գումարը, եթե լինի խոչընդոտելու ռիսկ, թե ոչ։ Դատախազության դիրքորոշումը այն էր, որ չի կարող։ Հիմա ինչ եղավ հարգելի դատարան։
Ապրիլի 14-ին ազգային ժողովը ընդունեց քրեական դատավարության օրենսգրքում փոփոխությունների փաթեթ եւ այլևս այդ խնդիրները չկա։ Քրեական դատավարության օրենսգրքի 143-րդ հոդվածում ուղղակիորեն ամրագրվեց, որ գրավ, երբ կիրառվում է պատշաճ վարքագիծ ապահովելու ռիսկերից եւ որևէ մեկի դեպքում եւ դա խախտվում է, գումարը պետական եկամուտ է տալիս։ Այսինքն էլ սրանից ավել ինչը պետք է լինի, որ գրավը նպատակ պայմաններում խոչընդոտելու ռիսկը իզորու լինի ապահովելու։ Ես անկեղծ պատկերացում չունեմ։ Պետական եկամուտ դարձնելու խնդիրներ, դա էլ հարգելի դատարան իհարկե պետք է արձանագրեմ, չեմ կարող չասել, որ սահմանադրական դատարանը արձանագրել էր որպես վերջնաժամկետ 2020 թվականի ապրիլի 15-ը, իսկ այդ փոփոխությունները ընդունվեցին ապրիլի 14-ին։ Հələ մի հատ էլ անցումային դեպքով տրված էր 10 օրյա ժամկետ ուժի մեջ մտնելու, դա էլ ուժի մեջ մտավ ամսի 24-ից ապրիլին։ Մեկ հանգամանքել եմ ուզում նշել արգելի դատարան, որը կարծում եմ ուշադրության արժանի է։ Մարտի 3-ին, երբ մեր կողմից ներկայացված միջնորդությունը քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ դատարանի կողմից հետաձգվեց դատաքննության խլում լուծելու մասով, դատարանը բավականին հետաքրքիր մի դիրքորոշում նշեց նշված որոշման մեջ։ Մասնավորապես ուղղակի մեջ բերել։ Հետևաբար տվյալ դեպքում Ռոբերտ Քոչյանին մեղսագրվող ենթադրյալ արարքների առնչությամբ նրա գործառութային անձեռմխելիության առկայության կամ բացակայության հանգամանքը կարող է պարզվել միայն մեղադրանքի հիմքում դրված փաստերի ստուգման արդյունքում, պատշաճ իրավական ընթացակարգերի շրջանակներում, ինչը հնարավոր չէ առանց դատաքննության։ Իդեպ ժամանակին եւ սեպտեմբերին ես ներկայացնում էի միջնորդությունը խափանման միջոց կալանավորումը գործառութային անձեռմխելիության հիմքով վերացնելու վերաբերյալ հիմքերից մեկը միջնորդության հենց այն էր, ինչը դուք ասացիք մարտի 3-ին, որ այո, հնարավոր չէ պարզել արդյոք գործառութային անձեռմխելիությունը ամբողջությամբ հաղթարված է, թե ոչ, եւ այդ պարագայում չի կարող լինել կալանավորում։ Մոտավորապես արգելի դատարան, ձեր մարտի 3-ի դատական ակտով պարզաբանելու համար նաև ընթանում, ստացվում է, որ չգիտենք արդյոք Ռոբերտ Քոչյանը գործառութային անձեռմխելիություն ունի թե չէ, դա կարող ենք պարզել դատաքննության ընթացքում, բայց կալանավորման մեջ մնա Ռոբերտ Քոչյանը արգելի դատարան։ Բա մեր ասածն է դա, որ կպարզեք դատաքննության ընթացքում քավլից, բայց մինչ այդ պարզելը ոնց լինի կալանավորումը որպես խափանման միջոց։ Հենց այդ տրամաբանությունից ելնելով էր, որ դատարանը հստակ սահմանադրական դատարանը հստակ արձանագրել էր սահմանադրության 27-րդ հոդվածի խախտման հանգամանք։ Արգելի դատարան նաև ցանկանում եմ անդրադարձ կատարել կրկին որոշակի զուտ հավելում կորոնավիրուսային վարակի հետ կապված, որ նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն է հայտարարության հանդես եկել խորհուրդ տալով Հայաստանի Հանրապետության խորհրդատվական բնույթի իհարկե դիրքորոշում ներկայացնելով, որ իրավապահ համակարգում հնարավորինս շատ պետք է կիրառվեն այլընտրանքային խափանման միջոցները։ Ավելի հետաքրքիր արգելի դատարան նաև Հայաստանը լինելով Եվրոպայի խորհրդի անդամ երկիր, կարծում եմ պետք է ուշադրություն դարձնի նաև մարդու իրավունքների հանձնակատարի հայտարարություններին եւ առաջարկություններին։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը հայտարարությամբ արձանագրել էր, որ բոլոր դեպքերում, եթե խոսքը գնում է ռիսկային խմբում գտնվող անձանց մասին, կիրառվի այլընտրանքային խափանման միջոց եւ խնդրում եմ ուշադրություն դարձնել այս բառակապակցությանը առանց խտրականության։ Արգելի դատարան տեղյակ բանցեց, որ այնպես էր ստացվել, երբ մենք դատական նիստեր չէինք ունենում, ես դիմում էի ներկայացրել դատախազություն, դիմումը ներկայացրել էի գլխավոր դատախազին, ով ոչ թե զուտ նաև իմ պաշտոն է գլխավոր դատախազ լինելով ղեկավարում է միասնական համակարգ դատախազությունը, այլ ներսում գործող մեղադրանքը պաշտպանողներից մեկն է։ Պատասխանը իհարկե ստացել էի Պետրոսյանից դատախազ, հարցը ինչին էր վերաբերում, ներկայացնելով բժշկական գաղտնիք պարունակող տեղեկություններ դատախազությանը, հղում տալով պաշտպանողների կանխարգելման կոմիտեի զեկույցին, հղում տալով նաև Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի խորհրդական այդ ոլորտով գլխավոր սրտաբան պրոֆեսոր Հայրապետյանի եզրակացությունը խնդրել էի նախաձեռնել նիստ, այսինքն միանալ մեր գործողությունների խափանման միջոց փոխելու վերաբերյալ։ Ըստ էության մի քանի էջ բովանդակություն ունեցող գրությանը պարոն Պետրոսյանը իհարկե
գուցե շատ ժամանակ էր ծախսել, բայց ինչևէ դա չի էականը, ստացավ մի նախադասության պատասխան, որ այդ ամեն ինչ խոսվում է կորոնավիրուսի մասին։ Դա կիրառելի չի Ռոբերտ Քոչարյանի դեպքում։ Դատախազությունը հայտարարության բանից գալիս, ասում է մենք սկսել ենք խափանման միջոցները փոխել, գործընթաց ենք նախաձեռնել։ Ռոբերտ Քոչարյանի դեպքում կիրառելի չի։ Հարգելի դատարան, Եվրոպայի խորհրդի մարդուրանքի եվրոպական դատարանը մշտապես ընդգծում են, որ պետք է ցանկացած գործողություններ պետության կողմից իրականացվեն առանց խտրականության, հենց այս իրավիճակների համակարգում։ Ես ինքս եւս չեմ հրապարակի այն փաստաթուղթը բժշկական պարոն Հայրապետյանի կողմից տրամադրված, բայց դա դատարանին ես տրամադրել եմ։ Հարգելի դատարան, նաև կարևոր է ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության իրավակիրառական պրակտիկան բավականին օրինակելի գործողություններ է ձեռնարկել այս ժամանակահատվածում որոշ դատավորների կողմից կորոնավիրուսային վարակի հետ կապված։ Հատկապես դատավոր Դավիթ Հարությունյանի նախագահությամբ 2403/2020 թվականի դատական ակտը այնքանով էր օրինակելի, որ դատարանը արձանագրեց խոչընդոտելու ռիսկի առկայություն, արձանագրեց դրա գրավով զսպելու հնարավորություն, այսինքն չէր արձանագրել, որ նվազել է խոչընդոտելու ռիսկը։ Իդեպ նման էր իրավիճակը, որտեղ մոտ 4 ամիս այնտեղ կալանավորումը քննության առարկա չէր դարձել, եւ կորոնավիրուսային վարակից ելնելով, այդ ռիսկից ելնելով նաեւ գրավը կիրառեց։ Ինչն է կարևոր արգելի դատարան, որ այդ դատական ակտը հենց մի քանի օր առաջ վերաքննիչ քրեական դատարանը թողեց օրինական ուժի մեջ։ Այսինքն այն տրամաբանությունը, որը կիրառվեց, իհարկե դատախազության կողմից վերաքննիչ կողք էր տարվել, որը այդպես էլ մերժվեց։ Հարգելի դատարան, ես կարծում եմ նաև հաշվի առնելով մեկ անգամ էլ եմ ուզում այդ հանգամանքը ընդգծեմ, որ մենք ունենք իսկապես շատ վտանգավոր միջավայր հիմա Հայաստանի Հանրապետությունում։ Իսկապես մենք բոլորս էլ ունենք այն իրավիճակը, որ կորոնավիրուսային վարակը դա պարզապես գրիպ չէ։ Եվ այդ կարծիքը ասել եմ ոչ թե ես, այդ կարծիքը ասել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մարտի 16-ի արտակարգ դերություն հայտարարելու որոշման մեջ կորոնավիրուսային վարակը պաշտոնապես դիտարկվել է որպես սպառնալիք մարդու կյանքին եւ առողջությանը։ Իդեպ դա բոլոր մարդկանց է վերաբերում, բայց հատկապես ռիսկային է հարգելի դատարան 60 տարեկանից բարձր անձանց մասին։ Հատկապես ռիսկային։ Իսկ այդ ռիսկը զսպել այս պահին հնարավոր չէ հարգելի դատարան։ Ես ինքս այս ժամանակահատվածում եղել եմ մեկուսարաններ։ Հարգելի դատարան, այնտեղ գոյություն չունի ոչ մի նորմատիվի պահպանում, որը կա առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից սահմանված։ Այն որ մենք հիմա դատական նիստ ենք անում հարգելի դատարան, սա էլ է ռիսկային միջավայր։ Հենց նաև այս իրավիճակից ելնելով, որ այդ աստիճան հորդոր է ներկայացվում Եվրոպայի խորհրդի անդամ երկրներին խափանման միջոց կալանավորումը փոխելու։ Եվ ես վերջում ուզում եմ այս հանգամանքներն ընդգծել, հարգելի դատարան, Ֆրանսիայում Եվրոպայի խորհրդի մի անդամ երկիր, մենք ենք մի երկիր էլ Ֆրանսիան։ Դուք հիշեք 2-3 տարի առաջ ահաբեկչական գործողություններ են եղել Փարիզում։ Այդ ահաբեկչական գործողություններ կատարած անձանց իրանց անմեղության կանխաբարկածը հարգելով կալանավորումը փոխել են։ Ահաբեկչական գործողություն կատարած մարդկանց հարգելի դատարան։ Հիմա մենք ինչ ենք խոսում, այսինքն ինչ իրավիճակի ենք ուզում հասնել։ Եթե մեկի մոտ տպավորություն կա, որ կարող է այս գործով լինել մեկ այլ հայտնի գործով իրավիճակը, երբ առողջական խնդիր անձի այնպիսի իրավիճակի էր, որ դատախազներն էին իսկ նախաձեռնում, այդպես չի լինելու։ Չի լինելու այդպես։ Եվ ես վստահ եմ հարգելի դատարան, որ դուք էլ թույլ չեք տա, որտեղ հակառակը եթե դուք թույլ տաք, մենք ի վերջո վերջին շրջանում մոտեցել ենք այսպես կոչված իրավական նիհիլիզմի մի շարք դրսևորումների։ Իրավաբանները գիտեն որն է դա։ Բայց եկեք գոնե իրավական նիհիլիզմից, շղթողականությունից չանցնենք իրավական ցինիզմի։ Հարգելի դատարան, սույնով միջնորդում ենք, որ ձեր կողմից գրավը ճանաչվի թույլատրելի, արդեն իսկ ոչ թե որպես այլընտրանքային խափանման միջոց, այլ որպես ավտոնոմ խափանման միջոց, գրավի չափի որոշումներ, որպես ողջամիտ չափ որոշել արգել դատարան, թողնում ենք ձեր հայեցողությանը։